Պարեվցես, Արեմեդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմեդյան Հայաստանի խորհրդարանի հերթական նիստը 14 պատգամավորներ Արեմեդյան Հայաստանի խորհրդարանի մեջ։ Հարավային ճակատին ինտենսիվ մարդեր են Արձերուն Հովաննիսյան, Արցախի հիմնախնդիրի վերաբերյալ Իրանի մոտեցումները հանգամանալից ուսումնասիրվին Զոհրաբ Մնացականյան, ինչու 1915 թվականին ժողովուրդը ենթարկվեցավ ցեղասպանության, պատճառը մեկն էր՝ հայ կամավորական։ Արեմեդյան Հայաստանի դեսարժան վայրերը 6 միլիոն դոլար Արցախին Ռակֆոր Արցախ նախաձեռնության արդյունքին։ Հոկտեմբերի 29-ին տեղի ունեցավ Արեմեդյան Հայաստանի խորհրդարանի հերթական նիստը։ Նիստին ներկա էին Արեմեդյան Հայաստանի նախագահ Մենակ Աբրահամյանը և շարք մը պատգամավորներ։ Նիստի ընթացքին քննարկվեցավ Արցախի հանրապետության ներգաղթային ուղարկավիճակը, տեղի ունեցավ միտքեր ու փոխանակում։ Մասնավորապես պատգամավորներ առաջարկեցին կազմակերպել միտինգներ, փողոքի ցույցեր, իսկ նախագահ Աբրահամյանը առաջարկեց իր դեսագետը ավելի գարուցողական և խորքային հիմքերով, այն է փանակցություններ և համակորձակցություններ այլ պետություններու հետ։ Նիստի վերջը որոշում կայացավ նոյեմբերի 22-ին կազմակերպել քիդաժողով նվիրված Ուդրո Վիլսոնի իրավարար վճիրի 100-ամյակին։ Քիդաժողովի շրջանակներում կհիշատակվի նաև Արցախի հերոս Լեոնիդ Ասկալտյանը, այդ օրը հերոսի ծննդյան տարեթարցն է։ Քիդաժողովի և միս միջոցառումներու ժամանակացույցի վերաբերյալ դվյալները կհրապարակվին մեր գայքեչին։ 2020 թվականի սեպտեմբերի 19-ին Արեմեդյան Հայաստանի խորհրդարանի լիակումար նիստի ընթացքին 14 տեխնազուներ ներկայացվել են խորհրդարանի նախակահությանը։ Տեխնազուներում անդատները ենթակա էին միացային բավերացման լիակումար ժողովին ներկա պատգամավորներու կողմէ։ Ստորև կներկայացնենք նոր պատգամավորներու ցուցակը, որոնք կբաշտոնավարեն մինչև 2023 թվականի տեկտեմպերը. Անդոնյան Բարուժան, Բադասյան Վահան, Գինոյան Ավետ, Գինոյան Ռոբերտ, Գրիգորյան Արման, Հակոբյան Հակոբ, Քեշիշյան Սիփո, Կարանանյան Գիլերմո, Կարաբեդյան Հովաննես, Նարոյան Սարգիս, Նազարեթյան Ֆահրատ, Սիրեղանյան Ռուզաննա, Սևիկյան Նատալի, Թադևոսյան Գայանե։ Գիհիշեցնենք, որ պատգամավորներ Վահան Բադասյանը, Հակոբ Հակոբյանը, Ավետ Գինոյանը, Ռոբերտ Գինոյանը, Հովաննես Կարաբեդյանը, Հայկարամ Մնացականյան և Վոլոդի Ավետիսյանը կգտնվին առաջնակից պաշտպանելու Արցախի Հանրապետության հայ ժողովրդի իրավունքները։ Ռազմական գործողություններու ընթացքին վիրավորվել է պատգամավոր Վահան Բադասյանը։ Ամբողջ գիշերվա ընթացքին պաշտպանության բանակի ստորաբաժանումներու կողմէ շարունակվել են հակառակորդի խմբավորումներու դեղապաշխման շրջաններուն լրահետախուզման և գրակային խոցման գործողությունները, որոնց շնորհիվ ոչնչացվել է մեծ քանակությամբ թշնամական զինամթերք և մարդկային ուժ։ Այս մասին գայտնե պաշտպանության բանակը։ Գեսկիշերը ետ հակառակորդի ուժերը փորձեր են նոր հարցագում ձեռնարկել հարավարևելյան ուղությամբ, որը գասեցվել է բանակային ստորաբաժանումներու կողմէ։ Թշնամական ուժերը հաջողության հասնելու փորձեր են ձեռնարկել նաև ճակատային քիդի հյուսիսային հատվածին, որը նույնպես կասեցվեր է, այստեղ ևս թշնամական ուժերը լուրջ կորուստներ գրեր են։ Հակառակորդը շարունակել է թիրախավորել նաև խաղաղ բնակավայրերը։ Հոկտեմբերի 29-ին Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց նախարար Զոհրաբ Մնացականյանը ընդունեց աշխատանքային այցով Երևան ժամանած Իրանի արտաքին գործոց նախարարի դեղակալ Աբաս Արաղչիին։ Զրուցակիցները միտքեր փոխանակեցին Արցախի թեմա Ադրբեջանի գոմես հանցազերծած պատերազմի արդյունքին, Լեռնային Ղարաբաղի հակամարտության կոդին ստեղծված իրավիճակի և դարաձաշրջանային անվտանգության խնդիրներու շուրջ։ Երկուստեք անհանգստություն արտահայտվեց դեպի դարաձաշրջան մերձավոր արևելքեն միջազգային հապեգիչներու դեղափոխման առնչությամբ, դիտարկելով այդ որպես լուրջ սպառնալիք ողջ դարաձաշրջանի համար։ Արդակին գործոց նախարար Մնացականյանը ընդգծեց, որ Հայաստանը կհասկանա Իրանի իսկայունությունները դարաձաշրջանային անվտանգության նոր սպառնալիքներու առնչությամբ և կարևորեց Իրանի թերը դարաձաշրջանի գայունության և խաղաղության պահպանման գործին։ Իրանի փոխարտգործնախարար Արաղչին ներկայացուց իր երկրի մոտեցումները ստեղծված իրավիճակի հաղթահարման և գերագիտատարեցման ռեժիմի հաստատման ուղղությամբ։ Այս համատեքստին Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստնախարարը նշեց, որ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրի վերաբերյալ Իրանի մոտեցումները հանգամանալից ուսումնասիրվին։ Արեմեդյան Հայաստանի դերսիմնահանքի փուլումուր հովիդին անընդհատ բնական հոսող ջուրերու պատճառով ժողովրդի գոմելացող ժայռեր անվանումը ստացած բնության այս հրաշքը աշնան քեղեցկությամբ պատվեր է։ Թունջելի երզնգամայրուղի վրա գտնվող լացող ժայռերը աշնանորերուն կշարունակեն ընդունիլ բազմաթիվ այցելուներու։ Այս վայրը յուրահատուկ դեսք ունի դարվա բոլոր եղանակներուն։ Մոտ 20 մետր բարձրության վրա գտնվող և բազմաթիվ աղբյուրներ են հոսող ջուրով ողողված ժայռերը իրենց բնական դեսքով կգրավեն դեղացի և օդար երկրի զբոսաշրջիկներու ուշադրությունը։
Հայկական միասնական դերեկատվական կետրոնին մեջ տեղի ունեցած ասուլիսին ներկա էր նաև ԵԲՀ պատմության ֆակուլտետի ուսանող Միքայել Միքայելյանը, ով արդեն մեկ ամիս է գամավոր էր ռազմաճակատ մասնակցելու մարտական գործողություններուն։ Մասնակցել են հարավային ուղությամբ ընթացող մարտական գործողություններուն։ Ճիշտ է, պատերազմը շատ դաժան է, բայց հայոց բանակը կկարողանա փայլուն հաղթանակներ տանել։ Ես իմորակրվել եմ, որովհետև լալով պատմապան կգիտակցիմ, թե ինչ տեղի կունենա, ինչ ողբերգական ավարտ կունենա, երբ հայ ժողովուրդը դուրս չի գար թշնամութեմ, ասավ ան։ Ես ունիմ մեկ հարց. Ինչու 1915 թվականին ժողովրդի ենթարկվեցավ ցեղասպանության։ Պատճառը մեկն էր. Մենք չունեինք պետություն, չունեինք բանակ։ Իր հարցին պատասխանեց կամավորական Միքայել Միքայելյանը։ Ահա թե ինչու այսօր այդքան կարևոր է Արևմտյան Հայաստանի պետության գայացման և հզորացման հրամայականը, ասկովին ըլլալ համախմբված և միասնական Արևմտյան Հայաստանի կառուցման գործին։ Երաժիշտներն Արցախի համար խաղաղության համերգ առցանց միջոցառման շնորհիվ Հայաստան համահայկական հիմնադրամին կփոխանցվի 6 միլիոն դոլար։ Նախաձեռնությունը միավորել էր համաշխարհային հայտնիություն վայելող հայ և այլասկի բազմաթիվ երաժիշտներու հանուն խաղաղության իրենց կատարումներով հանդես եկել են System of a Down խումբի մենակատար Սերժ Թանկյանը, թաշնագահար կոմպոզիտոր Դիքրան Համասյանը, Թոմ Մորելոն, Սեբու Սիմոնյանը, Արդո Թունջբոյաջյանը, Արա Մալիկյանը, Տաֆեր Յուսեֆը, իրանցի թերասանուհի երաժիշտ և երգչուհի Քոլ Շիֆտե Ֆարահանին և այլք։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք ագունգ Բուդանյայի երգերի շարք։ Ես արվագյան պողջական դարպերագը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայք Էչեն։ Մնացեք խաղաղությամբ։